կուլտուրության պարոն Օհանյան, ես մի հարց ունեմ։ Դուք նշեցիք, որ սա ըստեղության հաշվետվողականության կոչ է կառավարությանը, ես կարծում եմ, որ նախորդ քննարկմանը մենք բավականին հանգամանալի ծանրադարձանք այս թեմային, և մեր դիրքորոշումը այս հարցի վերաբերյալ այն է, որ հաշվետվողականության կոչ հաշվետու կառավարությանը հղել առնվազն անտրամաբանական է։ Երկրորդը, երբ նաև դուք նշեցիք վարչապետի խոսքը հարցու պատասխանի ժամանակ, որտեղ վերջինս խոսում էր 2016-ից հետո բանակցային գործընթացի մասին, ինչպես նաև դուք հավանաբար նաև մոռացաք նշել այն հատվածը վարչապետի խոսքի, որտեղ արձանագրվում էր այդ պահի դրությամբ, կամ ավելի ճիշտ հետագայում 2018-ի դրությամբ, այն ռազմական դիսբալանսի առկայությունը, որը դեֆակտո ըստ էության մեծ խնդիրներ էր առաջացնում այդ խնդրի լուծման համատեքստում, որին ի պատասխան նաև վարչապետը հնչեցրեց կառավարող ուժի, ինչպես նաև անձամբ իր մոտեցումը տվյալ հարցի վերաբերյալ, որը կայանում էր նրանում, որ ըստ էության ամեն հնարավորը արվել էր, որպեսզի այդ ռազմական դիսբալանսը վերականգնվեր, և այստեղ ես կուզեմ ձեր կարծիքը հարցնել, թե արդյոք նախքան հեղափոխությունը Հայաստանում իշխանություն եղած կառավարությունները և իշխանությունները ունեն առհասարակ որևէ մեղքի բաժին այդ ռազմական դիսբալանսի մեջ, որը փաստացի արկա էր 2018 թվականի մայիսին արդեն իսկ, և ինչ է արել կամ ինչը այնպես չի արել նախորդ կառավարությունը, դուք այդ թվում նաև որպես բարձրաստիճան պաշտոնյա տվյալ ոլորտում, կարծում եմ առնվազն մեզ բոլորիս և մեր գործընկերներին և հանրությանը հետաքրքրում է, թե արդյոք որն է բացատրությունը նմանատիպ ռազմական դիսբալանսի 2018-ի դրությամբ, երբ մեր իշխանությունը ըստ էության որևէ փորձ կամ որևէ ժամանակահատված չէր կառավարել երկիրը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ եւ առաջ ասեմ, կոչ ասելով դա պահանջ է և գործադիրի պարտականությունն է, և նաև օրենսդրի պարտականությունն է հաշվետվության կանչել, և այս ժամանակահատվածի իմ գոնե օրենսդիրում աշխատելու ժամանակ մենք տեսել ենք, որ որևիցե մի այսպիսի հաշվետվության, լսումների, ասենք արտահերտ նիստեր ներկայացնելու ժամանակ, երբ մենք ներկայացրել ենք մեր առաջարկությունները, պաշտոնատար անձ, բարձր պաշտոնատար անձ, քաղաքական պատասխանատվություն կրող պաշտոնատար անձ չի ներկայացել ազգային ժողովում հաշվետվություն կամ իրադրությունը ներկայացնելու համար։ Ներկայացրել են երկրորդական մարդիկ, զինվորականներ, որոնց նկատմամբ ես մեծ հարգանք ունեմ, իսկ վերջի միջոցառման ժամանակ նույնիսկ փոխնախարար չի գալիս, ասենք, ներկայանա ազգային ժողով, նույնիսկ փոխնախարար, այսինքն վարչության պետ եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է ռազմական դիսբալանսին, ընդհանուր առմամբ ասեմ, որ անվտանգության ապահովման գործում զուգահեռաբար են աշխատում և քաղաքական ռեսուրսներն են ամբողջությամբ օգտագործում արտաքին քաղաքականության մեջ, և նաև անվտանգության համակարգի, հատկապես բանակի զարգացման ուղղությամբ են աշխատանքներ տանում։ Բանակի զարգացման ընթացքը այս տարիների ընթացքում ցույց է տվել, որ բանակը իրոք իր զարգացումն ապահովում է,
Եվ խոսելով ռազմական դիսբալանսի մասին, այս 27 տարիների ընթացքում բավականին լուրջ աշխատանք է տարվել ռազմական դիսբալանսը նկատի ունեմ եւ պատրաստություն անձնակազմի եւ մեր թատերաբեմի կահավորում, պաշտպանության, անվտանգություն, սահմաններ, ինժեներական կահավորումներ եւ սպառազինություն եւ ռազմական տեխնիկա։ Իհարկե մենք մեր հնարավորություններով չենք կարող համեմատվել Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը ավելի արագ տեմպերով է զարգացել, հաշվի առնելով նաև Հայաստանի տնտեսության զարգացման ընթացքը, որովհետև տնտեսությունը յուրաքանչյուր պետության ռազմական ներուժի հիմքն է հանդիսանում։ Որքան որ հնարավորություն եղել է, այդ միջոցառումներն իրականացվել են։ Բայց ասեմ նաև հետևյալը։ Ուրեմն, եթե այդպիսինն է իրավիճակը, անպայման արտաքին հարաբերություններում բանակցային գործընթացի ճիքերը ավելի պետք է արագ տեմպերով ընթանան և շեշտը պետք է դրվի դրա վրա։ Եթե այդ ժամանակահատվածում 2018-ից 20 թվականը մենք երկրի իշխանությունները կարողացել են ճիշտ գնահատական տալ ռազմաքաղաքական իրավիճակին, որի կոմպոնենտները շատ մեծ կոմպոնենտներ են, ապա այնուամենայնիվ իրենք այսպես սկսած հռետորաբանությունից բանակի նկատմամբ այսպես տեղեկատվական գործունեություն ծավալելուց, PR կազմակերպելուց և նաև արտաքին հարաբերություններում իրենց գործունեությունը ծավալելու համար չափազանց զգուշավոր պետք է լինեին։ Զգուշավոր այն առումով, որ նույնիսկ վերջին դեպքը, որը որ ծավալվել էր 2020 թվականի հուլիսին, հա, մեր սահմանային իրավիճակում, այդ դեպքն էլ էր մեծ հարված նրան, որ համապատասխան պայմաններ ստեղծվեն պատերազմական գործողություններ իրականացնելու համար։ Այնուամենայնիվ ես գտնում եմ, որ նաև սպառազինության և ռազմական տեխնիկայի գնումների զարգացման իրականացման գործընթացում 2016 թվականի ապրիլյան պատերազմից հետո, մանրակրկիտ ուսումնասիրություններից հետո փոփոխություններ են կատարվել և շեշտը դրվել է, այստեղ բաց է, չէ՞, հիմա մենք բաց ենք խոսում, շեշտը դրվել է հիմնականում այնպիսի ուղղությունների վրա, որտեղ որ մենք որոշակի թերություններ ենք ունեցել, դա առաջին հերթին ավիացիոն կոմպոնենտի զարգացումն է և բավականին մեծ քանակությամբ անօթաչու թրջող սարքեր պետք է գնվեին, երկրորդը ռադիոէլեկտրոնային պայքարն է, ռադիոէլեկտրոնային պայքարի ստորաբաժանումներում բավականին այսպես լուրջ դեպի բացասական կողմը փոփոխություններ են տեղի ունեցել, որ ազդել է այն առավելության վրա, որ Ադրբեջանը ունեցել է այս պատերազմի ընթացքում։ Այդ ամեն ավարտեն։ Այնուամենայնիվ այդ ամենն էլ հաշվի առնելով, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իր մասնաբաժնով և մանավանդ Արցախի պաշտպանության բանակը ի վիճակի էին իրենց առջև դրված խնդիրն իրականացնել։ Պարզապես պետք էր համալրման և համակողմանի ապահովման միջոցառումները երկիրը ռազմական ռելսերի վրա դնելու և նաև ամբողջ մեր հավաքական կամքը համախմբելու միջոցառումներ իրականացվել, որի պատճառով էլ այդ ամենը տեղի է ունեցել։ Ամենավատ բանը, որ այս ժամանակահատվածում եղել է, դա այն անորոշությունները, այն քաոսը, այն մեծ օրինախախտումները, որ եղել են պատերազմի ժամանակ և դրա ուղղությամբ աբսոլյուտ ոչ մի քայլ չի կատարվել։ Շնորհակալություն։ Պարոն Հանյան, թերևս եթե մենք շարունակենք նույն տրամաբանությամբ բանավիճել, թե
ում պատճառով կամ ում ժամանակ կեն տեղի ունեցել որ սխալները եւ որ սխալներն են եղել ճակատագրական եւ այլ, մենք այս շրջապտույտից դուրս չենք գա եւ կարծում եմ այս բանավեճերից մեր հանրությունը եւս հոգնել է եւ իր հետեւությունները հաշվի առնելով այն ամբողջական տեղեկատվությունը, որը առկա է, արել է։ Ես այնուամենայնիվ ուզում եմ, որպեսզի դուք չնայած ձեր խոսքում նշեցիք, թերևս կամ հաստատեք, կամ միգուցե վերաձևակերպեք ձեր ասածը, ես ուզում եմ, որպեսզի մենք արձանագրենք, դուք ասացիք, որ այն ամենը, ինչ հնարավոր է եղել անել, մենք արել ենք։ Հիմա ես ուզում եմ, որպեսզի դուք կամ վերահաստատեք ձեր ասածը, եթե ոչ, ես ուզում եմ, այսինքն մենք ունենանք հետևյալ հարցի պատասխանը. արդյոք հնարավոր չէր 2018 թվականի մայիսի դրությամբ ունենալ ավելի պաշտպանված, ավելի ունակ, ավելի կահավորված, ավելի պատրաստված զինված ուժեր, որը որ կկարողանար դիմակայել այն մարտահրավերներին, որոնք որ առկա էին? Այս հարցին կխնդրեմ շատ ուղիղ եւ հստակ պատասխանեք։ Պարոն Աղաջանյան, իհարկե հնարավոր էր, միշտ ցանկությունները ավելին են եղել, քան թե եղել է պետության հնարավորությունները։ Հնարավորությունները եղել են այնքան, որքանով որ Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն եւ նաեւ մեր գործընկերների հետ ռազմատեխնիկական եւ ռազմավարական հարաբերությունների շրջանակներում մենք հնարավորություն ենք ունեցել զինված ուժերը համալրել։ Բայց զինված ուժերի նաեւ այդպիսի համալրման շրջանակներում բավականին բարձր է եղել եւ զինված ուժերի պատրաստության մակարդակը եւ նաեւ զինված ուժերի բարոյական մակարդակը զինվորների հրամանատարների մարտական ոգին։ Ես հիմա չեմ ուզում այս պահին ամբողջությամբ շեշտը տեղափոխենք բանակի վրա, որովհետև այլ խնդիրների մասին ենք մենք խոսում, բայց բանակում բավականին միջոցառումներ է իրականացվել բացասական ուղղությամբ, որը որ բանակի մակարդակը, կարգապահության մակարդակը եւ պատրաստության մակարդակը հաշվի առնելով եւ զինված ուժերի եւ պետության ղեկավարության բանակի նկատմամբ ոչ լիարժեք տեղեկությունները, կառավարման համակարգում բանակի դերակատարության բարձրացման ուղղությամբ ոչ լիարժեք քայլերը իջեցրել են բանակի պատրաստության մակարդակը։ Ասեմ հետեւյալը, մի քանի բան ասեմ, էլի, որովհետեւ ես չեմ տեսել 2018 թվականից հետո խոշոր որևիցե մի զորավարժություն, որ զինված ուժերի ղեկավարությունը կամ պետության ղեկավարությունը կիրականացնեն։ Շանթ 2015 զորավարժության ընթացքում մեր ամբողջ պետական ապարատի հնարավորություններն ենք մենք փորձարկել պետությունը խաղաղ ժամանակահատվածից պատերազմական ժամանակահատվածի վերագործարկելու։ Եվ ես տեսել եմ վերջին տարիների անցկացված զորավարժությունների նաև մակարդակը, թերությունները, նույնիսկ զանգել ես անձամբ հուշել եմ։ Ամենակարևորը բանակի արտաքին տեսքը, պարոն Աղաջան, ես ուզում եմ մի հատ տեսնենք, էլի, դուք տեսել եք որևիցե մի պետական պաշտոնյա սկսած Գերագույն հրամանատարից, ինչպես հակառակորդի Գերագույն հրամանատարնա, հագնի մեր զինված ուժերի զինվորի համազգեստը եւ գնա մարտական գործողություններ կամ ասենք իր պարտականությունները կատարի։ Չեմ տեսել, ինչ որ մի ձկնորսների համազգեստ են մցրել, դրանով իս կարգապահության մակարդակը, այդ այլ բառը չեմ ուզում օգտագործել, հա, կներեք։ Իսկ ինչ վերաբերում է շրջապտույտին, պարոն Աղաջանյան, ամենակարևոր խնդիրը այս մեկ տարվա ընթացքում, որ պետք է իրականացվեր, որը որ չի իրականացվել, պետք էր պետության մեջ ռազմավարական վերանայում անցկացվեն բոլոր ոլորտների, հատկապես անվտանգային։ Պաշտպանության նախարարությունում չի իրականացվել, խոսում ենք բարեփոխումների մասին, բարեփոխումների այդ պլանը չկա բանակում։
Հանրապետության վարչապետը ինքն իր իմ տված հարցին ինքը ասել չկա։ Ինչ եմ ուզում ասեմ, այդ վերանայման ընթացքում իմանայեք, ամեն մեկը պետք է իր հանձնաժողովները ստեղծվեր եւ վերհաներ այն բոլոր եւ դրական կողմերը եւ թերությունները, որոնց ուղղությամբ մենք պետք է աշխատենք։ Այդ աշխատանքները չի իրականացվել։ Բայց եկեք պայմանավորվենք, որ վարման կարգի հետ կա ամիս